Սիրում եմ բոլորիդ։ Նիկոլ վարչապետ։ Սիրելի ժողովուրդ, այսօր հրապարակվեց կալուգացիների, ընտրատասովշիկների հերթական ձայնագրությունը, որտեղ մեկը մյուսին ասում է, նույնիսկ եթե Նիկոլն անցավ, կրեց, այդտեղ պերևարոտ ա լինելու։ Ես ուզում եմ ասել, որ պերևարոտ իրոք լինելու է, բայց Տաշիր գրուպում, որովհետև երբ կալուգացու տերերը հասկանան, որ ինքը իր միսիան պրավալ ա տվել, ունեզրկելու են մինչև վերջին խազը ու կալուգացին դառնալու է բոմժ։ Ձեզ սև պերևարոտ կբերենք։ Հաջորդ ելույթ ունեցողի մասին այսօր ամբողջ օրը Գյումրու փողոցներում ինձ տեսնելիք հարցրել եք, բա ինքը ուր ա։ Ստեղ ա, ժողովուրդ ջան, Վահագն Ալեքսանյան։ Ողջույն, սիրելի Շիրակ, սիրելի Գյումրի։ 2026-ին քվեարկում ենք։ 2026-ին քվեարկում ենք։ Սիրելի շիրակցիներ, դուք ազատասեր եք, դուք արժանապատիվ եք։ Երևի Հայաստանի քաղաքականության պատմության մասին գրքերում հավերժ կմնա այն դասը, որը դուք ժամանակին տվել եք Սերժ Սարգսյանին։ Կհիշեք են, որ Սերժը եկել էր Շիրակ, ասեց 100-ից 60 խփեմ, թե 80 խփեմ։ Ու դուք այդ ընտրություններին Սերժի գլխին ընենց բամփեցիք, ընենց բամփեցիք, որ Սերժը ստիպված էր երկու արտահերթ ռեյս աներ Մոնտե Կառլո, որ այդ սթրեսից դուրս գար։ Հիմա այս ընտրություններին Սերժը ու Հանրապետական կուսակցությունը չեն մասնակցում։ Մասնակցում է Հանրապետական կուսակցության կալուգական պատենդը, օլիգարխ Սամվել Կարապետյանի Ուժեղ Հայաստանը, որի ցուցակի հալալ կեսը Սերժի նվիրյալ հանրապետականներ են։ Սա պատերազմի եռագլուխ կուսակցության միայն մի գլուխն է։ Մյուս երկու գլուխները բոլորիդ հայտնի Քոչարյան Ռոբերտն ու Ծառուկյան Գագիկն են։ Ու այս անունները ինձ թվում է արդեն իսկ բավական խոսուն են։ Չնայած խոսուն բառը սրանց մասին չգիտեմ թե ինչքանով ա տեղին, որովհետև դուք դրանց խոսալը լսել եք։ Ինձ թվում է, այս իրեք հոգուն Սամվել Կարապետյանին, Քոչարյան Ռոբերտին ու Ծառուկյան Գագիկին հատուկ քասթինգով են ընտրել։ Հայոց լեզվի իմացության մրցույթ են հայտարարել ու վերջից իրեք տեղը գրավողներին վեկալ էլ գործուղել են Հայաստան։ Բայց իրականությունը ուրիշ է, ժողովուրդ ջան։ Իրանց ուրիշ սկզբունքով են ընտրել։ Իրանք ընտրել են այնպիսի մարդկանց, որոնք Հայաստանի ու հայ ժողովրդի հետ որևէ կապ չունեն։ Այո, սիրելի ժողովուրդ, այս մարդիկ որևէ կապ չունեն մեզ հետ։ Այս մարդիկ որևէ օրգանիկ կապ չունեն Հայաստանի հետ։ Օլիգարխ Գագիկ Ծառուկյանը երկու տղա ունի։ Երկուսից ոչ մեկ չի ծառայել։ Քոչարյան Ռոբերտը երկու տղա ունի։ Փոքրը 18 տարեկանում դոլարային միլիոնատեր էր։ Շիրակի տղերքը 18 տարեկանում բանակի պավեսկա էին ստանում։ Քոչարյան Ռոբիկի տղեն 18 տարեկանում միլիոն դոլար էր ստանում։ Սամվել Կարապետյանը ու իր աղբերը Սերժ Սարգսյանի աշխատակազմի ղեկավար Կարեն Կարապետյանը 4 տղա ունեն։ Չորսից ոչ մեկ բանակում չի ծառայել։ 4-ից ոչ մեկ Շիրակից զորակոչված տղերքի հետ բանակում ձմեռվա առավոտները ֆիզո չի արել, շարք չի կանգնել, շարային չի արել, պոլիգոն չի գնացել, պոստ չի պահել։ Այդ տղերքից ոչ մեկը չգիտեն, թե ինչ ա նշանակում, երբ ուսանողի ուսման վարձը ընտանիքի տարեկան բյուջեի կեսն ա կամ դրանից ավելը։ Այդ տղերքից ոչ մեկը չգիտեն, թե ինչ ա նշանակում, ու Աստված չանի, բոլորից Աստված հեռու պահի, երբ որ ծնողը հիվանդանում ա ու մարդը մտնում ա վարկերի տակ, մարդը մտնում ա պարտքերի տակ, խրվում ա այդ պարտքերի մեջ։ Այդ դրանցից ոչ մեկ չգիտի, թե ինչ ա նշանակում այն ուրախությունը, երբ մարդը տարիներ շարունակ ստիպված ա եղել հազարավոր կիլոմետրերով խոպան գնա, բայց հիմա արդեն ինքը աշխատում ա Հայաստանում ու իր տունը պահում ա Հայաստանից։ Իրանք դա չգիտեն, որովհետև իրանք մեր հետ կապ չունեն։ Կապ չունեն, կապ չունեն ու դրա համար ա, որ Ծառուկյան Գագիկի տղեն այսօր Հայաստանում չէ, այլ Բելառուսում ա պահկված։ Կապ չունեն ու դրա համար ա, որ այն օրը Քոչարյան Ռոբերտը գլուխ ա գովում իրա հանրահավաքին։ Ասում ա, ես այնքան ժողովրդավար էի, որ իմ օրոք ընդդիմադիր Կարեն Դեմիրճյանը չի դատվել։ Տու այ ասել էի ինչ, Կարեն Դեմիրճյանը քո օրոք հոկտեմբերի 27-ին սպանվել ա, այ սրիկա, ուզում էիր մի հատ էլ սպանվելուց հետո դատեիր։ Սիրելի ժողովուրդ, այս մարդիկ մեզ օտար են, այս մարդիկ մեզնից մեկը չեն, ու հենց դրա համար ա, որ հունիսի 7-ին գնալով ընտրատեղամաս ու վերցնելով 16 համարի քվեաթերթիկը, դուք քվեարկում եք ոչ միայն քաղաքացիական պայմանագրի օգտին, դուք քվեարկում եք հենց ձեր օգտին, քանի որ դուք էդ մենք ենք, ու մենք էդ դուք ենք, կամ ավելի ճիշտ մենք էդ մենք ենք։ Որովհետև մենք ձեր որդիներն ենք, որովհետև մենք ձեր եղբայրներն ենք, որովհետև մեր բոլորի ճակատագիրը սեպագրված է Հայաստանի հետ, որովհետև մեր բոլորի համար Հայաստանը պլան A-ն ա, պլան B-ն ա, պլան G-ն ա ու բոլոր հնարավոր պլաններն ա, որովհետև Հայաստանը մեր տունն ա, ոչ թե մեր խոպանը։ Ուրեմն հունիսի 7-ին գրոհեք ընտրատեղամասերը ու 16 համարի քվեաթերթիկների տարափով օտարին ծառայող օլիգարխներին ցույց տվեք, որ այս երկրի տերը դուք եք, որ այս խաղաղության տերը դուք եք, որ ձեր ճակատագրի տերը դուք եք։ Կեցցե Գյումրին, կեցցե Շիրակը, կեցցե Հայաստանի Հանրապետությունը։ Սիրելի ժողովուրդ, 2018 թվականին, երբ Կալուգացու եղբայրը Սերժ Սարգսյանի ՀՀԿ խմբակցության անդամ էր, Ծառուկյանը ճտիկով ընդդիմադիր էր, այն որ բամփում էին դուրս էր գալիս քաղաքականությունից, հետո ճտիկը սխմում էին ներս էր մտնում ու տենց շարունակ։ Քոչարյանն էլ արտերկրում վայելում էր իր միլիոնները։ Հաջորդ հռետորը եկավ, կանգնեց մոտավորապես այնտեղ, ասեց. «Ես անում եմ իմ քայլը, եւ մենք պիտի ազատվենք սրանից»։ Այն ժամանակ